Այժմ իմ քայլը խմբակցության տեսակետը ներկայացնելու համար ամբիոնի մոտ եմ հրավիրում խմբակցության ղեկավար Տիկին Մակունցին։ Շնորհակալություն։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, երեք ազգային ժողովի նախագահի տեղակալի ընդդիմադիր թեկնածուի շուրջ քննարկումների, թեժ քննարկումները ստիպեցին ինձ կամ դրդեցին ինձ այսօր ելույթս կառուցել երեք հնչած որոշ մտքեր հաշվի առնելով։ Երեք քաղաքական այս բարձր ամբիոնից անթաքույց ակնարկ կատարվեց այն մասին, որ ինքալը խմբակցության պատգամավորների նկատմամբ ճնշում է գործադրվել կայացնելու որոշում, քաղաքական որոշում։ Մեզ համար անհասկանալի և նաև վիրավորական է այս մեղադրանքը։ Այստեղ նստած մարդիկ, նաև իդեմս ազգային ժողովի նախագահի տեղակալների թեկնածուներ Լենա Նազարյանի և Ալեն Սիմոնյանի, ամիսներ առաջ վտանգել են իրենց, պատրաստ են եղել զրկվել ազատությունից հանուն արդարության, հանուն սկզբունքների և հանուն հանրային շահի։ Ինքալը խմբակցությունը ներկայացնում է մի թիմ, որը արել է անհնարինը, անհնարինը դարձրել է հնարավոր։ Եվ միթե կարծում եք, որ այս մարդիկ չունեն, այսինքն ազգային ժողովի պատերը իրենց պետք է կաշկանդեն, որպեսզի իրենք լինեն նույնքան սկզբունքային և ունակ լինեն որոշումներ կայացնելու։ Կարծում եմ հետաքրքիր կլինի իմանալ նաև, որ ԻՄՔԱՅԼ-ը Դաշենքի պատգամավորների շրջանում արդեն իսկ տեղի են ունենում, այս կարճ ժամանակահատվածում տեղի են ունեցել և տեղի են ունենում թեժ քննարկումներ, գաղափարների և տեսակետների բախումներ, և սա ինձ համար մասնավորապես մեծ հպարտության առարկա է, որովհետև շատ կարևոր հանգամանք եմ համարում սա 7-րդ գումարման ազգային ժողովի և Նոր Հայաստանի համար։ Համոզված եմ, որ սկզբունքների հիման վրա կատարված որոշումը քաղաքական դիրքորոշումներ պարբերաբար իրականացնելու են նաև խորհրդարանական մյուս ուժերը։ Եվ նրանց տեսակետը ձևակերպել որպես կոճակ սեղմողների մոտեցում մեղմ ասած կորեկտ չեմ համարում։ Այո, խմբակցությունում քննարկումների արդյունքում կայացվել է քաղաքական որոշում, և սա եղել է այդ բախումների արգասիքը։ Երեք նշվեց նաև, որ որպես խորհրդարանական մեծամասնություն մենք պատասխանատվություն կրողնենք։ Իհարկե, մենք գիտակցում ենք պատասխանատվության աստիճանը և պատրաստ ենք կրել պատասխանատվություն, պատրաստ ենք չխուսափել և վերջնական որոշում կայացնողը լինել։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ պատասխանատվություն այնուամենայնիվ կրում է մեզանից յուրաքանչյուրը։ Գտնում եմ, որ 7-րդ գումարման ազգային ժողովը առաջին հերթին պետք է առանձնանա սկզբունքային, հստակ և կառուցողական գործելավոճով։ Իմ անձնական դիտարկմամբ դրա համար կան բոլոր նախապայմանները և գնահատում եմ իմ գործընկերներից յուրաքանչյուրի ջանքն ու ներդրումը այդ առումով։ Չեմ կասկածում, որ ընտրված ուժերը անկախ մոտեցումների տարբերությունից ունեն միևնույն գերնպատակը՝ ունենալ ժողովրդավար և զարգացած պետություն։ Անվճելի է նաև, որ այս ազգային ժողովը ձևավորվել է ազատ, արդար, թափանցիկ ժողովրդավար ընտրությունների արդյունքում։ Այս փաստը արձանագրել են ոչ միայն տեղական միջազգային դիտորդները, համապատասխան գնահատական հնչեցնող կառույցները, այլ նաև խորհրդարան ընտրված բոլոր քաղաքական ուժերը։ Արձանագրել ենք, որ ընտրություններում այս անգամ հաղթել է ժողովրդավարությունը և պատրաստակամություն ենք հայտնել առաջնորդվել այս ու հետ որպես օրենսդիր նույն սկզբունքով։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր քվեով ձևավորել է ոչ միայն խորհրդարանական իշխանություն, այլև խորհրդարանական ընդդիմություն իդեմս Վարգավաճ Հայաստան կուսակցության և Լուսավոր Հայաստան կուսակցության։ Ընդ որում, քվեների քանակով տասնյակով գերազանցվել է նրանցից մեկին տրվող նախապատվությունը։ Ինչու եմ շեշտում այս հանգամանքը, որովհետև ընտրություն անելու և որոշումներ կայացնելու հանգամանքում անգամ մեկ քվեն է կարևոր, և չեմ խոսում տասնյակ հազարի մասին։ Ժողովուրդն իր քվեով արդեն կայացրել է որոշում,
Եվ այդ որոշման արդյունքում ընտրությունը առավել մեծ համամասնությամբ ներկայացված տեսել է կուսակցություններից մեկին։ Եվ այն պարագայում, երբ ընդդիմությունը չի ներկայանում միասնական թեկնածուով եւ ինչպես նաեւ տեղեկացանք, չի ցանկանում ներկայանալ միասնական թեկնածուով, մեզ որպես խորհրդարանական մեծամասնություն մնում է կիրառել միայն մեկ մոտեցում։ Այն է առաջնորդվել ոչ թե հիմնված կամայական անձերով պայմանավորված եւ տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք տվող որոշմամբ, այլ հստակ քաղաքական դիրքորոշմամբ։ Ցանկանում եմ ընդգծել, որ այս ընտրությունը Մանե Թանդիլյան եւ Վահե Էնֆիաջան անձերի միջև չէ։ Եթե ուզում եք իմանալ իմ կարծիքը, ապա այս սկզբունքային դիրույթում այս ընտրությունը նաեւ Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան կուսակցությունների միջև չէ։ Այս ընտրությունը հիմնված է հստակ քաղաքական սկզբունքի, հստակ քաղաքական թվերի եւ ընկալումների միջև։ Եվ մենք ընտրում ենք սուբյեկտիվիզմից մաքսիմալ զուրկ լինելու տարբերակը եւ ընտրում ենք քաղաքացիների քաղաքական արդեն արձանագրված դիրքորոշումը հիմք ընդունելով։ Նշվեց այն մասին, որ ով է ընդդիմություն, ով է իշխանություն, այդ ամենը սահմանված է օրենքով, սահմանադրությամբ եւ կարծում եմ դա մեկնաբանելու կարիք չկա։ Եվ նորից հարցը տեղափոխել ընկալումների դաշտ, դրա կարիքը նույնպես չկա։ Ազատ քվեարկության մասին խոսեցինք, եւ թե ինչու այդ տարբերակը մենք չենք կիրառել։ Խորհրդարանական պետությունում, երբ ազգային ժողովը համարվում է կարևորագույն ինստիտուտներից մեկը, քաղաքական ինստիտուտներից մեկը, ազգային ժողովի նախագահի եւ տեղակալների պաշտոնը մեզ համար առանցքային է, եւ այս պարագայում իհարկե կարևոր է ունենալ հստակ քաղաքական դիրքորոշում, ինչը եւ մենք ունենք։ Ամփոփելով խոսքս, նշեմ, որ իմ քայլը խմբակցությունը թեժ քննարկումների, տեսակետների բախման արդյունքում եկել է եզրակացության եւ քաղաքական կոնսենսուսի դիրքորոշում հայտնել եւ նախապատվությունը տալ ժողովրդի քվեյով ձևավորված այն ընդդիմությանը, որը առավել մեծ համամասնությամբ է, այն ընդդիմության տեխնազույին, որը առավել մեծ համամասնությամբ է, ներկայացված խորհրդարանում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Մակուն։